Միքայել, դու խորոված անել գիտես։ Չէ։ Բա ինչու ես տենց ուրախ։ Չէ, ուղղակի ժպտացի։ Սխալ վաղտ ես ժպտում, ապեր։ Խորովածի մեջ կարևոր ա, որ միսը թարմ լինի, հա, կարևոր ա, որ բաստուրմեն ճիշտ արած լինի, բայց ավելի կարևոր ա, որ ուշադիր լինես, գլխին կանգնած լինես, որ համը դուրս չգա։ Հասկացա՞ր ինչի մասին եմ ասում։ Հասկանում եմ, որ փոխաբերություն եք ասում, բայց չհասկացա ինչի մասին։ Ապեր, դու Մերիկոն սիրում ես։ Հա։ Հաու ջան, դե որ Մերիկոն ա, մեզ էլ կանչել ես տե, ուրեմն մինչև վերջ Մերիկոն ա։ Հա, հա։ Ջան, նենց չլինի էլի, որ Սարյան կաֆե նստած լինես, կողքդ ստիկերներով, MacBook-ով աղջիկ լինի, տենց իրար նայեք, հա հա հի հի, ու միսը վառվի։ Հա։ Ջան։ Էդ ինչի՞ց էիք խոսում, պա։ Աղջիկս, ինչի՞ց պիտի խոսենք տղեկով կանգնած, Պուտինից։